Ազգային ժողովի պատգամավորները Մարտակերտի շրջանում են իրավիճակին տեղում ծանոթանալու, ինչպես նաև իշխանությունների եւ օպերատիվ շտաբի կողմից իրականացվող քայլերի մասին բնակչությանը տեղեկություններ փոխանցելու նպատակով։ Մարտիկ կմբռնումով են մոտենում, դիմանում են ու հասկանում, որ սա պայքար է մեր հայրենիքի համար։ Իշխանության ներկայացուցիչներից էլ ակնկալում են կամք ու արդարություն։ Հպարտորեն բոլորը գյուղում են։ Նույնիսկ 20 թվականին, 16 թվականին ոչ ոք չի բացակայել գյուղից, բոլորը մի մարդու նման եկել եւ ապրում են, շենացնում են մեր հայրենիքը։ Ամեն մարդ մտածում է, որ գոնե որոշակի բանով ներդրում ունենա իր հայրենիքում, իր հողում։ Ես ինքս Հայաստանից եմ եկել արդեն 30 տարի։ Իմ համար սրբություն է այս հողը։ Մեր տղերքի թափած արյունը պիտի իզուր չանցնի։ Շատերին մտահոգում է կիսված ընտանիքների հարցը։ Շրջափակման պատճառով երեխաները մնացել են այստեղ, իսկ ծնողները Հայաստանում։ Դպրոցը ունի 49 աշակերտ, վերջում էս վերջերս 5 աշակերտ Հայաստանից եկել է, դպրոցն եկել, բայց այդ երեխաները էս պահի դրությամբ մեզ մոտ են, իսկ ծնողները մնացել են Հայաստանում։ Ես թորնոս Երկու թորանոցն հետ աչափահաս խոխեք։ Իրանք մարը հերը, իմին տղան քյացած Սևան, մնացած Սևան։ Իսկ Դավլենով Ջուվար, դիսմ եկաթատամ հուակա Մարտակերտ վեր շարպի տան։ Մին լուծում տան այդ իմ խոխեք ստոնքան, ես վշին բնուզում։ Ծաղկաշենի բնակիչներին մտահոգում է առաջնային կարիքների ապահովման համար պետական պահուստային պաշարներից որոշ ապրանքատեսակների մատակարարումն ու դրանց համաչափ բաշխումը։ Գյուղում խանութ չկա։ Համանքի ղեկավարի խոսքով առ այսօր Պարենի հետ կապված խնդիր չեն ունեցել։ Մտահոգողն այն է, որ շրջափակումը շարունակվում է։ 57 բնակիչ ունեմ։ Կարելի է ասել, սկիլը ընկճված չեն, ձողները բարձր է։ Եթե մենք 90-ական թվականներին սոված չենք մնացել, հիմա ընդհանրապես սոված չենք մնացել։ Դες մի մարդ չկա, ասի, սա չունեմ, հələ ունեմ, դրա համար ձեն չեմ անում, այնա ունեմ։ Դες ընտանիք չկա, որ ասի, պեսոք չունեմ։ Եթե ասում են, արդեն հետագայի համար եմ մտածում։ Ես էլ դրան գիտեմ, ես որ մի մեջ պեսոք տուեք բոլոր ընտանիքների մի կիլոյից տանք, ոնց որ մնացած իննա։ Այդ մեկը ճիշտ է, Մարտակերտ բերում են խանութներ իմ տալիս, գյուղացին չի իմանում։ Գյուղի հիվանդներն ապահովված են դեղորայքով, 1 ամսվա կտրվածքով։ Շտապ օգնության ծառայությունն է դժվարացել վարելիքի պակասության պատճառով։ Հիվանդանոցի հետ կապված իմ աշխատանքների համար մի քիչ վարելիքի խնդիր կա։ Հայթայթում ենք, բայց ասենք ով ունի մի միլիտր տրամադրում այնց, բայց դա էլ խնդիրի լուծում չի։ Վարելիքի բացակայության պատճառով Կուսապատ գյուղում ուսուցիչներին դասի հասցնելու հարցն է դժվարացել։ Դպրոցի 18 ուսուցիչներից 12-ը գալիս են ներքին Հորաթաղից եւ Մարտակերտից։ Գազով մեքենա են գտել, իրանք հավաքվում են 3 մեքենայով գալիս են։ Կխնդրեինք, որ գոնե մի 5 լիտր բենզինի հարց, վարելիքի հարցը լուծեր։ Կուսապատում մթերքի պակաս առայժմ չունեն, խանութին մատակարարող մեքենան գյուղ է հասել միջանցքը փակվելուց քիչ առաջ։ Առանց ծոցումի սպասելու անցել են խնայողական ռեժիմի։ Մեր մաշինը Ֆորդո եկալա անցկացած ճանապարհը փակվալա։ Եթե դա իներվեջ, ստա միակ մեր ժողովրդի փրկությունն էր։ Մի ամիս է արդեն համարյա։ Քիչ-քիչ։ Եթե ես թողի, ես թողալ չեմ։ Օրինակ 5 շնչին 1 կիլո պես կումել տալիս, 2 շնչին 5 կիլո։ Ընքան որ ժողովուրդը նորմալ օգտագործ են, եթե պես թողի, սեսքանն էլ չարինն են։ Չափավոր, ժողովուրդն էլ կարեք լիբոյին հրցնեք, սաղ էլ գոհուն, որտեվ թողալ չում լի վեր պակասինի։ Իրավիճակի հետ կապված նաև Մարտակերտում է ստեղծվել շրջանային օպերատիվ շտաբ։ Հրատապ ու տեղում չլուծվող հարցերը քննարկվում են շտաբում։ Այն հարցերը, որոնք կապված են աշխատանքի ներկայանալու, դիզվարելիքի եւ բենզինի հետ կապված, բնակիչների կարծում եմ մենք անպայման կապահովենք։ Հնարավոր է նաև կազմակերպել, որպեսզի տեղում մարդիկ այդ սննդամթերքը ստանան հավասար բաշխման կարգով։ Համայնքի ղեկավարի հենց անմիջապես վերահսկողությամբ եւ օպերատիվ շտաբի։ Չափազանց կարեւոր է եւ ուրախալի է, որ մեր բնակչությունը պատրաստական է դիմակայելու եւ երբ նշում ես, որ մենք ընտրել ենք այս պայքարի ճանապարհը, բոլորի աչքերը վառվում են, սա խոսում է նրա մասին, որ այս ժողովուրդը կարճաց է իր հողին եւ տրամադրություն չունի երբեք լքելու իր հայրենիքը։ Հանդիպումների ընթացքում հավաքած հարցադրումները խորհրդարանականները հասցնելու են համապատասխան կառույցներին։ Գոհար Ռուստամյան, Դավիթ Հակոբյան, Հոր լրատվական։